Ընդհանրապես մարդը իր կարիքների համար աշխատում է, ինքը լավ է հասկանում, որ կյանքում բաներ կան, որ պիտի ինքը աշխատելով ձեռք բերի, աշխատելով հասնի։ Ինքը աստվածաշունչն էլ որոշություն ենք դարձնում, Տերը գովում է օրինակ աշխատասեր, չէ՞ մարդուն։ Մարդ, որ աշխատասեր է, եւ այսպես ասած հանդիմանում է այն մարդուն, ով ծույլ է։ Շատ տեղեր կան Սուրբ Գրքից, դուք հաստատ քաջ գիտեք, որտեղ խոսում է, թե ծույլը ինչի կհասնի, այսինքն ինչ աղքատության, դժվար վիճակների կհասնի իր ծույլությամբ, իսկ աշխատասեր մարդը ինչ հաջողություններ կունենա, ինչ առատություն ու պարարտություն կունենա։ Շատ հաճախ մարդը շատ աշխատում է իր, ասենք, այս նյութական, ֆիզիկական կարիքների համար, իհարկե չի ասում, որ պետք չի աշխատել, Պողոս Առաքյալը տեղ կասում է, եթե մեկը չի ուզում աշխատի, թող նաև չուտի։ Այսինքն հասկանում ենք, դա պետք է։ Եվ այսպես գիտենք, որ սա կարևոր մի գործ է, որ պիտի արվի, կարող է նաև այսպես պատահել, որ մարդը կարևորելով դա, անկարևոր է համարում այն աշխատանքը, որ պիտի կատարի իր, ասենց ասած, հոգևոր կյանքի կարիքների համար, հոգևոր բաների մեջ առատանալու, առաջադիմելու, առաջ գնալու համար։ Մարդը մանավանդ այս ժամանակների մեջ հնարավոր է ծուլության սովորի։ Մանավանդ հիմա, որ ամեն ինչ անում է, որ մարդը հանգիստ լինի, այն չարչարանքով, այն տանջանքով, որ առաջ ինչ-որ բաներ էին կատարում, ձեռք բերում կամ լինում էր, հիմա կարծես թե այդ դարը անցել է, տեխնոլոգիաներ են, տեխնիկայա միջոցներ են, որ ավելի հեշտ են դարձրել մարդու աշխատանքը, և մարդը ավելի հեշտին գնացող, հեշտ սիրող է դառնում։ Հիմա թիմքվա երիտասարդությունը տեսնում ենք, այդպիսի բան կա, չէ՞, որ վազում են հեշտ բաներին, հեշտ տեղերին, դժվար բաների հետևից գնացող չկա, շատ քչերն են։ Բայց այդպես նարավ մարդ իր բնավորության մեջ ձևավորի ծուլություն։ Ես ուզում եմ խոսեմ հատկապես հոգևոր հարցերի մեջ, հարցերի հետ կապված ծուլության մասին ու անտարբերության մասին։ Որտեվ նորից եմ ասում, նարավ մարդ ընդհանրապես իր բնույթով աշխատասեր լինի, ժրաջան լինի, ջանքանող լինի, բայց իր հոգևոր կարիքների համար ծույլ լինի կամ անհոգ ու անտարբեր գտնվի։ Բայց իրականության մեջ նույն օրենքը գործում է, լավ իմացեք։ Այնպես չի, որ օրինակ, եթե մեզ պետք է, հասկանում ենք, պետք է աշխատելով մի բանի հասնել, ձեռք բերել, եւ պիտի ջանք ներդնենք, ապա հոգևոր հարցերում այդպես չի, ինքնըստինքյան իրան երկնքից կընկնի մեր վրա, այդպես չի, ժողովուրդ ջան։ Իրականության մեջ մենք լավ գիտենք, որ ճիշտ է, առանց Աստծո օգնության, առանց Աստծո պարգևի, առանց Աստծո կարողության, որ Աստված տալիս են, որ մենք կարող լինենք որևէ հոգևոր բանի մեջ առաջադիմելու, մենք ոչինչ չենք կարողանել, ինչքան էլ ջանք դնենք, ինչքան աշխատենք, ինչքան էլ աշխատասեր լինենք, դա այդպես է։ Բայց երբ որ Տերը շնոր է տալիս, նվեր է անում, իր պարգևն է տալիս, մեզ կարող մարդ է դարձնում, մեզ ուժ է տալիս, մեզ զորություն է տալիս, որպեսզի մենք կարողանանք ճիշտ բաների մեջ, արդա, Սուրբ, առաքինի, վարքի, կյանքի, ընթացքի, աստվածապաշտության, ծառայության մեջ գնալու, այստեղ շատ կարևոր է արդեն, թե ով որքան է աշխատում և ով որքան է ջանք դնում, դրանից էլ կապված է, թե ով ինչի կհասնի։ Այսպես չի, որ ուղղակի պիտի մատերիալանքով մարդը նայի այս հարցին և բացի թողի վիճակը լինի, չէ, սա ավելի կարևոր է, քան թե ասենք այն բաժինը, որ ստանում ենք ֆիզիկական աշխատանքից, տեղ կար, որ Տերը գովեց Մարիամին, Մարթայի հետ կապված չէ, որ համատյան մեջ դրեց, ասեց ինքը ինչ արեց, բարի բաժինը վերցրեց, որ իրանից չի առնվի, դու շատ բաների համար ջանք ես անում, աշխատում ես, լավ ես անում, բայց դրանից ավելի կարևոր բաժինը վերցրեց Մարիամը, նրա աշխատանքը, նրա ջանքը ավելի մեծ բանի էր, ավելի մեծ արդյունք իրեն համար կապահովի, Տերը այսպես ասաց։ Եվ ընդհանրապես իրոք մարդում որևէ հաջողություն ունենալ համար, օրինակ ես ինքս որ բան եմ անում, ասենք երեխաների հետ զբաղվում եմ, մաթեմատիկով պարապում եմ, միշտ եմ ասել, ասենք ծնողին բան ասել եմ, իրան պետք է ընդունակություն, մաթեմատիկական կարողություն, ասենք ասած, որը ընես չէ, էլի որ ասենք շատ հաճախ ոնց որ ասած, բնատուր կարողությունից է գալիս, և պետք է աշխատասիրություն։ Շատ են, չէ՞, մեկ-մեկ ծնողները բողոքում իրանց երեխի գնացմը, խելք ունի, ընդունակա, բայց չի արբանանում, այսինքն եթե չի աշխատում, ոչի բան էլ չի ասնում իրականության մեջ, զուր տեղը սենց անարդյունք, ապարդյուն մի հատ բան ալնում, այդ շնոր ա լինում դա իրա վրա, որ ինքը կարողություն ունի մի բան անելու, բայց քանի որ ջանք չի թափում, աշխատասիրություն չունի, ոչինչ էլ չի ասնում։ Այսպես ա, ժողովուրդ ջան, նաև հոգևոր կյանքի մեջ,
Ոչ թե ես ուղակի զուգահեռներ եմ տալում, այս Սուրբ գիրքը ինքն էլ այդպես ասում։ Հենց Պողոս առաքյալը իր համար, որ վկայություն էր տալիս, կուզեմ ձեզ համար կարդամ առաջի Կորինթացից 15-րդ գլուխ 5-րդ խոսքը, ասում է, որովհետև ես առաքյալների հետինն եմ, որ արժանի չեմ առաքյալ կոչվելու, որտեղ Աստծո եկեղեցին հալածեցի։ Բայց Աստծո շնորհքով եմ, ինչ որ եմ, և նրա շնորհքը, որ ինձանում է, ունայն չեղավ, այլ նրանց ամենից ավելի աշխատեցի։ Սակայն ոչ թե ես, այլ Աստծո շնորհքը, որ ինձ հետ է։ Տեսեք, Պողոսը խոսեց հետևյալի մասին։ Ինքը երբ որ որպես առաքյալ իրան նայում էր, ասում էր, ես ամենահետևի հետինն եմ, ամենավերջինն եմ։ Պատճառը ես է, որտեղ տիրոջ եկեղեցին, ասում է, ես հալածեցի։ Բայց ասում է, ոնցոր ասած, ինչ որ կամ, տիրոջ շնորհքով եմ։ Ու ինչ է ասում։ Ասում է, որ ամենից ավելի այդ շնորհքը, որ Աստված տվեց ինձ, այսինքն շնորհքը դա կարողություն է, շնորհքը դեռ գործ չի, դա հնարավորություն է, դա ուժ է, դա զորություն է, դա իմաստություն է։ Մեկը օրինակի համար, օրինակ, լավ պատշար է, բայց ծույլա պատշ չի շարում, ոչ էլ ոնց որ ասած նորմալ եկամուտ ունի։ Այդ լավ պատշարությունը կարողություն է իրան, կամ մեկ ուրիշ մի գործ, որի մեջ իմաստուն է և իրա ձեռից գալիս է, բայց պիտի աշխատասեր լինի, որ դրա մեջ արդյունք լինի։ Պողոս ասում է, շնորը Աստվածանից, այո, ինձ տրված է, ու այդ շնորը, ասենց ասած, փուշ չեղավ, դատար չեղավ, անպտուղ, ասենց հենց այնպես չեղավ, որ ունենամ ու չօգտագործեմ, ու ոչ մի արդյունք չգա։ Ինչ է ասում, նրանցից, այսինքն առաքյալներից ամենից շատ ինչ արեցի, աշխատեցի, ջանք թափեցի, աշխատեցի, Տերը տվել էր, կարող էր դարձրել, ես կարամ անեմ, ես էլ մեծ աշխատանք ու ճիգ թափեցի։ Այդ շնորի պատճառով ես այդ աշխատանքում հաջողություններ ունեցա, իմ պարգևի մեջ հաջողություններ ունեցա, ոչ թե ես, իմ աշխատանքն էր էլի տեղ պատճառը։ Նորից եմ ասում, եթե Տերը պարգև չտա, եթե Տերը կարող չդարձնի մեզ արդարության գործերի մեջ, սրբության, առաքինության մեջ, Աստծուն ծառայելու մեջ, ինչքան կուզես դու չարչարվի, քո աշխատանքը զրույա։ Բայց երբ որ Տերը արդեն քեզ կարող է դարձնում, շնոր պարգև է տվել, այստեղ, այո, քո ջանասիրությունը, աշխատասիրությունը մեծ նշանակություն ունի։ Դրանից հակախված դե դու ինչքան հեռու կգնաս, ինչքան առաջ կգնաս, ինչքան այդ գործի մեջ ավելի արդյունավետ կլինի, Աստծո շնորհքը որքան կաշխատի քո միջոցով և պտուղներ կբերի Աստծո արքայության համար, և դու էլ հոգևոր աստիճանների մեջ կբարձրանաս։ Բայց նորից կուզեմ, որպեսզի մենք մեզ քննենք, տեսնենք, արդյոք մենք ջանասիրություն, աշխատասիրություն ունենք, Տիրոջ խոսքը Պողոսը տեղ կա ասում է Տիմոթեոսին, որ քո անձը վարժեցրու աստվածապաշտության մեջ։ Այսինքն դա, ասենց ասած, հարատև աշխատանք է, տքնաջան աշխատանք է, ճիգ թափելով է, չարչարվելով է, ժամանակ ու ասենք էներգիա դնելով է, ոչ թե ուղակի, երբ պատահի, ինչպես պատահի։ Եվ Ռոմացիներ օրինակ 12-րդ գլուխ 11-րդ խոսքում Պողոս առաքյալ ասում է, ջանքի մեջ թույլ չլինեք, մեկ ուրիշ տեղ ասում է, թուլասիրտ չլինեք, հոգով ջերմերան եղեք, տիրոջը ծառայեցեք, այսինքն նվիրված, ուժով, աշխատասիրությամբ, այսպես տիրոջը ծառայեցեք։ Իսկ 2 Կորինթացից 8-7-ում այսպես ասում, բայց ինչպես ամեն բանի մեջ ավելանում եք հավատքով և խոսքով և գիտությունով և ամեն ջանքով և ձեր սերովը դեպի մեզ, որպիսի այս շնորհքումն էլ ավելանակ։ Այսինքն, եթե մարդը ավելանում է, ասում է, ամեն բաների մեջ ավելանում եք, չէ, ավելանալու համար ասում է, ոնց որ ասած, այս բաները պետք են, այս ցուցակի մեջ նշվեց ինչը, ջանքը, այսինքն ջանք անելով ես ավելանալու դու, աճելու, առաջադիմելու։ Շատ կարևոր է մարդու համար, որ ինքը իրոք նպատակասլաց հոգևոր լինի և ամեն օր աշխատի իր վրա, ինչպես ինքը ամեն օր աշխատում է իր հացի համար, իր կարիքների համար, դա էլ կարիք է, ինչպես ասեցի, ավելի մեծ կարիք, քան մեկ այլ բան։ Ուրիշտեղ Սուրբ գրքում օրինակ ներկայացված է տիրոջ առակը, Տերը ներկայացեց, օրինակ Մաթեոս ավետարան 25-րդ գլխում, երբ որ Տերը եկավ պահանջելու, թե իմ տված մնասը, այսինքն դա ոնց որ ասած միջոց էր, գումար է դա համարվում, ասենք քանքար,
որ կարա, այսինքն քանի ձեռը փող չկար, չէր կարա ոչնչաներ, հիմա փող կա, կարա շահարկի ավելացնի, էլի, կարողությունը, բայց արդեն շահարկողից է, ինչքան կշահարկի, չէ, ինչ է արել, Տերը պահանջեց, եւ երբ որ այդ ծառան միայն տիրոջ տվածը հետ վերադարձեց տիրոջը առանց որևէ բան ավելացնելու, թողնե թե ինքը անպարտ էր, կարծես թե ինքը անպարտ էր, ինչ որ տվեցիր, քեզ վերադարձրեցի, անգամ սխալ վկայություն տվեց տիրոջ մասին, չէ, ասեց, դու վերցնում ես այնտեղից, որտեղ որ չես դրե, այնտեղից հանձում ես, որտեղ չես ցանե, եւ Տեր իրեն ինչ անվանեց, չար եւ ծուլ ծառա, չար եւ ծուլ ծառա, չար ծառա, որովհետեւ դու անոգ գտնվեցիր տիրոջ համար, որ մտածեր, որ քո տիրոջ տվածը օգտագործես, տիրոջ տվածը շատանա, եւ ծույլ, որովհետեւ իրոք ծույլ էր, ոչինչ չար էս տվածի մեջ, այսինքն Տերը, Տեր մենք հանդիմանես նրան եւ ասենց ասած պատիժը տվեց, վերցրեց նրա ձեռքից եւ տվեց նրան, ով աշխատող է, ջանասեր է, ում վրա Աստծո շնորհքը դատարկում, այն չի մնա, այլ արդյուն կբերի, աշխատանքով պտուղ կբերի, նմանապես մեր համար էլ, շատ տեղերում մենք գիտենք, Տիրոջ խոսքը այսպիսի է, այսպիսին է, նավոր ունի, ինչ կանի, կտրվի, կշատանա, նավոր չունի, կարծում է, թե ունի, եղածն էլ, չէ, կառնվի, իսկ ինչպես է դա երևալու, ունի, թե չունի, հենց այն ունեցածը գործադրելու, ունեցածով աշխատելու, առաջ գնալու, Տիրոջ համար գործ անելով է դա երևալու, աշխատասիրությամբ ու ջանասիրությամբ է դա երևում, որ դու իրոք ունես և գործես դնում։ Եվ մեկ համար էլ կուզեմ կարդամ ձեզ համար, Պետրոսի թղթից, երկրորդ Պետրոս առաջի գլխից, երրորդ խոսքից կուզեմ կարդամ, ինչև 11-րդ խոսքը։ Ինչպես որ նրա աստվածային զորությունը շնորհեց մեզ այն ամենը, որ կյանքի և աստվածապաշտության համար պետք է նրա գիտությունովը, որ մեզ կանչեց փառքով և առաքինությունով, որոնցով ամենամեծ և պատվական խոստումներն են տրված մեզ, որ նրանցով հաղորդակից լինենք աստվածային բնությանը, աշխարհի մեջ ցանկությունից եղած ապականությունից հեռու փախչելով, և սույն այս բանի համար ամեն ջանք անելով ձեր հավատքով ներկայացրեք առաքինություն, և առաքինությունով գիտություն, և գիտությունով ժուշկալությունը, և ժուշկալությունով ամբերությունը, և ամբերությունով աստվածապաշտությունը, և աստվածապաշտությունով եղբայրասիրությունը, և եղբայրասիրությունով սեր, որովհետև այս բաները ձեզանում մնալով և աճելով, դատարկ և անպտուղ չեն անի ձեզ մեր Տեր Իսուս Քրիստոսի գիտությունումը, բայց նա, որ այս բաները իրեն մոտ չունի, կույր է և կարճատես, մոռացածնելով իր առաջին մեղքերից սրբվելը, սրա համար եղբայրք ավելի ջանք արեք, որ ձեր կոչումը և ընտրությունը հաստատանեք, որովհետև սրանք անելով երբեք հանցանքի մեջ չեք ընկնի, որովհետև այսպես առատությունով կտրվի ձեզ մտնել մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի հավիտենական արքայությունը։ Ուրեմն ինչ խոսեց Պետրոս առաքյալը, ասեց, որ այո, Տերը Աստված մեզ օրհնել է, Աստված մեզ որոշել է շնորի այն ամենը մեզ կարող դարձնի, մեզ օրհնի, մեզ զորացնի, մեզ տաշ գիտությունի իմաստություն, որ մենք ինչ անենք, որ կյանքի, ճիշտ կյանք, արդար, առաքինի, բարի կյանք ապրելու, աստվածապաշտ կյանք ապրելու համար մեզ պետք է, եթե առաջ, երբ որ տիրոջը չենք, եթե անգամ մտածեինք էլ աստվածապաշտության, առաքինի, մաքուր կյանքի մասին, չենք էլ կարող, որտեղ կարողություն չկա, բայց հիմա Տերը որոշել է ամեն ինչ տա, կատարյալ դարձնի այս հարցերում, ամեն ինչ որ մեզ պետք է, շնորեց իր գիտությունով, ասում է, և այսպես է ներկայացված, որ նպատակներից մեկ էս է, որ մենք հաղորդ լինելով աստվածային բնությանը աշխարհի մեջ եղած ցանկությունից հեռու փախչենք, որքան կարելի է այս աշխարհի իշխանությունը, աշխարհի ցանկությունից հեռու լինենք, անշրջելի մի լինի մեր փրկությունը, մենք ավելի ու ավելի խորանանք լույսի մեջ, ճշմարտության մեջ, և ինչ ասում, և սույն այս բանի համար ամեն ջանք անելով, այսինքն սրա համար, տեսեք, Աստված տվել է մեզ շնորհք, բայց այդ շնորհքը պիտի գործադրվի, ասում է, ամեն ջանք անելով, ամեն ջանք, տեսեք, ես բառը օգտագործեց, և հետաքրքիր է, այդ երբ որ մարդը աշխատում է իրոք, իր հոգևոր վիճակի հետ կապված, իր հոգևոր կյանքի հետ կապված, ժրաջան է, փութաջան է, ասենց ասած, աշխատասեր է,
ինքնստինքյան այս փուլերի կարիքները իր կյանքում առաջանում է։ Տեսեք, մարդը հավատաց։ Մարդը հավատաց, ինքը ձգտում ունի։ Հավատում է Աստծուն, ընդունել է Քրիստոսին, փրկության մեջ է։ Ինքը ձգտում ունի Աստծուն հաճելի կյանք ապրի, ինքը ձգտում ունի Աստծո ուզած մաքուր սուրբ առաքինի կյանք ապրի, սկսում է իր վրա աշխատել այս ուղությամբ։ Իսկ հավատքով ինչ առաքինություն, այսինքն այս աշխատանքը բերում է, որ նա աշճանաբար նա կյանքը ավելի հաղթական է դառնում, մեղքից զատված, ավելի մաքուր։ Հետո ասում է առաքինությունով ինչ գիտություն։ Հետաքրքիրը, սա էլ էլի բան է, գիտեք, եթե մարդը դրա մեջ բավարարված լինի ու կանգնի ուղղակի, կամ այնպես աշխատելու ցանկություն չունենա իր վրա, կարիքը չի առաջանա այդ գիտության, որ նա գիտության մեջ էլ առաջ գնա աճի։ Բնականաբար, եթե ես ձգտում եմ առաքինի ապրելու, ինձ համար նաև էս առաջ գալիս, լավ, եթե մաքուր սուրբ ճիշտ կյանք պիտի ապրեմ, դրա չափանիշը ո՞րն է։ Բնականաբար էսի պիտի առաջանա քո մոտ։ Աշխարհ իր այսպես ասած չակերտավոր չափանիշները մաքրության ունի, բայց Աստծո չափանիշները չի բռնում։ Բնականաբար ես ասում եմ, աշխատում եմ, ջանք եմ թափում, որպեսզի ինչ անեմ, այդ չափանիշները հասկանամ, Աստծուն ճանաչեմ, Աստծո գիտությունը, իմաստությունը իմանամ, Աստծո կամքը իմանամ, և դրանով հենց այդ ձգտումը, որ դու ձգտում ես, աճում ես դրա մեջ։ Քո աշխատանքը, փնտրտուքը բերում է նրան, որ դու աճում ես Աստծո ճանաչողության, Աստծո կամքի գիտության մեջ։ Հետո ինչ ասեց, ասում է, Աստծո կամքի գիտությունն էլ ինչ անում, գիտությունն էլ բերում է նրան, որ ինչա ժուշկալությունը առաջացած։ Եթե որ մարդը արդեն հասկանում է այդ չափանիշն, արդեն աշխատում է իր վրա, որպեսզի սահմանների մեջ մնա, ժուշկալ լինի, այսինքն, այսպես ասած, չափավորված, պարկեշտ, իր իրավունքի արդարության ճիշտ վարմունքի չափերը իմանալով աշխատում է դրանց մեջ մնալը։ Եվ օրեցօր նա ավելի է ջանք դնում ու դառնում ավելի զսպված, ինքը զսպում է իրան շատ այլ բաների մեջ, քանի որ արդեն չափանիշը գիտի։ Եվ այսպես շարունակ, օրինակ շարունակության մեջ ինչ էր խոսում, ժուշկալությունով համբերություն, չէ՞։ Այո, երբ որ ինքը աշխատում է, ջանք հատապում, ինքը դառնում է ավելի համբերող, իր մոտ այդ կարիքն առաջանում է, ինքը պիտի համբերի, մնա այդ սահմանների մեջ, կարելի ասել իր կամքի ուժն է զորանում, ձևավորվում ավելի, որ ինքը մնում է Աստծո ճշմարտությունների մեջ, համբերելով առաքինի կյանքով, գիտություն ունեցող մարդ արդեն պատրաստ է աստվածապաշտության, այսինքն Աստծուն ծառայելու։ Այս սրա մեջ էլ աշխատանքը բերում է նրան, որ Աստծո ժողովրդի վրա հետ եղած սերն է իր մեջ սկսում ավելանա, որտեղ Աստծո ժողովրդին է ծառայում այդ ծառայության մեջ, և ընդհանուր սիրո մեջ է աճում։ Բոլոր այս, ոնց որ ասած, կարիքները իրար հետևից, իրար հետ շաղկապված առաջ են գալիս, ու մարդը սկսում է դրանց մեջ աճել, մեծանալ, որովհետև ինքը ձգտման մեջ է, ջանքի աշխատանքի մեջ է, կանգնավ, փափակ չունեցավ, ցանկություն չունեցավ, սրանք իրար մեջ չի զորանալու, չի զարգանալու, սաղմնային վիճակներում է մնալու, կամ ես չգիտեմ ինչ վիճակ։ Ու Տիրոջ խոսքը այդպիսի մարդու համար, ասում է, այս մարդը մոռացել է, ինչի համար է ինքը մեղքերից մաքրվել, մաքրվել է, որ մնաս այդ վիճակի մեջ, Տերը ներես սրբեզ որտենց, այս թե դու առաջ գնաս, փախնես աշխարհի միջի եղած ապականիշ ցանկությունից, իսկ դրա համար ամեն ջանք գործադրելով, շարունակության մեջ նորից այդ ջանք բառը օգտագործեց, սրա համար ավելի ջանք արեք, ավելի ջանք արեք, որ ձեր կոչումն ու ընտրությունը ինչ անեք, հաստատ անեք։ Ուրեմն թող Տերը մեզ զորթնի, Ժորժ ջան, այդ աշխատանքից, աշխատասիրությունից, ձգտումից, փափագից է գալիս ամեն անհրաժեշտ բնական Աստծո եղած կարիքները, որ դու ձգտելով սկսում ես ավելանաս այս ամեն թվարկած բաների մեջ ու քայլ-քայլ, ասենց ասած, աստիճան-աստիճան բարձրանաս, եթե չկա այդ, չկա նաև այդ բարձրանալը։ Եվ թող ամեն մեկս քննենք հիմա մեր անձերը, արդյոք մենք հոգևոր ծույլ չենք, ես չեմ ասում, ասենց ասում, որ մենք բոլորս ծույլ ենք, չէ, ասում եմ քննենք մեր անձերը, արդյոք մենք լուրջ աշխատում ենք մեր հոգևոր վիճակի վրա, առաջադիմության վրա, ծրագրով, նպատակով, այս բոլոր տեղերում տեսնում ես ծրագիր, նպատակ, էսի ծրագիր այնց, որ այսպես, ոնց որ ասած, առաջ է գալիս ջանքանող մարդու կյանքում, ունեմ ես այդ իմ հիմա իմ առաջին, թե ես չեմ էլ պատկերացնում, ես որ փուլում եմ ինչի վրա եմ, իմ ինչի վրան եմ աշխատում հիմա, եթե այդպես է նշանակում, իրոք ես բացի թողի վիճակի եմ թողել իմ աշխատանքը, հոգևոր իմ վիճակի առաջընթացի համար, և վտանգում եմ իմ փրկության հարցը, այս ջանք անելով դու քո կոչումն ու ընտրությունը ինչ կանես, հաստատ կանես, այսինքն այդ դեպքում, երբ որ չկա այդ աշխատասիրությունը, կոչումդ ու ընտրությունդ անհաստատ է, ուրեմն Աստված թող մեզ զորթնի, կուզեմ, որպեսզի մենք այս թեմայով մի հատ աղոթք անենք, Տիրոջը
Գիտեք ոնց է, ընդհանրապես, եթե ծույլ է, պետք է մարդը խոստովանի հոգևորապես ծույլ է։ Եթե անոք անտարբեր է, պիտի խոստովանի, ես անոքո անտարբեր եմ, անծրագիր եմ։ Խոստովանի մարդը և խնդրի Տեր, բժշկիր ինձ, թող ես ջանքի մեջ թուլասիրտ չլնեմ, որ անեմ ու թողնեմ, օրինակ կեսից, կիսատ, այլ մինչև վերջ գնացող լինեմ, աշխատող լինեմ, օգնել որպես այս աշխատանքը ավելի մեծ ու ավելի կարևոր տեսնեմ, քան օրինակ ֆիզիկական աշխատանքները, իմ նյութականի համար աշխատանքը։